Երևանում մի գողտրիկ տեղ կա, որտեղ փրկում են վտանգված եւ կարմիր գրքում գրանցված թռչուններին։ Սա Մանուկի, ավելի շուտ բոլորը գիտեք, Մանուկ Մանուկյանի, կենթանաբանի թռչունների փրկարարական կենտրոնն է։ Հիմա իմ հետևում արագիլներ կան, բայց մենք քարարծիվ ունենք, որին փոքրիկ ժամանակվանից գտել են Ալավերդիում, հետո փրկարարները բերել են Երևան եւ այս կենտրոնում նա բուժվեք, ազդուրվե, ուժեղացել է եւ այսօր իրեն բնություն ենք բաց թողնելու։ Всё, լավ, մտնում եմ։ Մեսա նա։ Կարդյան դուր փակի էլի, որես։ Մանուկի մոտ շատ թռչուններ, կենթանիներ են բերում տարբեր վայրերից Հայաստանի։ Նա կենթանիների փրկիչն է։ Այսօր եւ պատմելու եմ նաեւ իր հիմնադրամի մասին, էնդեմիկ եւ վտանգված տեսակների, որ շատ սպეციფიկ ոլորտ է։ Այսօր խոսելու ենք, ինչպես հասկացաք, բնության մասին։ Դուք դիտում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի ալիքը։ Դե գնացինք։ Ոյ, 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 ձեր։ Ինտերնետ փոքելու է։ Ոյ, կներեք։ Մատ եմ ուզել ձեզից։ Всё, գնացինք։ Տրշին հայտնաբերեցին մոտ մի ամիս առաջ։ Սա քարարծիվ է, որը որ Հայաստանի կարմիր գրքային տեսակ է, որից Հայաստանում բնադրում է 34-ից 38 զույգ ընդամենը։ Իրա թվականակը ստաբիլ է ընդհանուր առմամբ Հայաստանում։ Այս թռչունը երիտասարդ թռչուն է այս տարվա, այսինքն ինքը այս տարի է բնից թռել։ Եվ քանի որ երիտասարդ է եւ անփորձ է, հաճախ է լինում նման թռչունների մոտ, որ իրենք, ասենք, բախվում են հոսանքատար լարերին կամ որևէ ուրիշ խոչընդոտների են բախվում, հա։ Եվ երիտասարդների մոտ մահացությունը բավականին բարձր է։ Այս թռչնին հայտնաբերեցին, ուրեմն, Ալավերդիի պարետային ծառայությունը եւ կապնվեցին մեզ հետ, արդեն կազմակերպեցին իրա տեղափոխումը այստեղ, որտեղ Մանուկը շարունակեց խնամել եւ հասցրեց մինչեւ այն վիճակը թռչնին, երբ որ իրեն կարելի է անվտանգ բաց թողնել բնություն, ինչը մենք այսօր կանենք։ Ինչ ընթացք անցավ, ինչով էի կերակրում։ Փոքր ավելացնեմ, բնություն բաց թողնելուց, իհարկե ինքը պատրաստ է բնություն բաց թողնելու, բայց չենք բացառում, որ իր ապրելու շանսերը, մեկ ավելի նման թռչունների, գիշատիչ թռչունների ապրելու շանսերը բնության մեջ ավելի քիչ են, այնպես որ բոլորս էլ դա հասկանում ենք ու կա նաև այդ արբանյակային տվի չվերեն տեղադրած, ըստ դրա էլ հասկանալի կլինի, թե ինքը ուր գնաց, ինչ արեց ու ինչքան ապրեց։ Թռչունը կերակրենք հիմնական կենդանի կերերով, որպեսզի ինքը հետագայում կարողանա բնության մեջ էլ որս անել, սովոր լինի ու կարողանա ապրել։ Հիմա տեսնենք հետագա ընթացքը ոնց կլինի։ Տվիչով ինչպես են հետևելու։ Սապարքի նման տեղադրվում է թռչնի մեջքին, աշխատում է արևային պանել կա իր վրա, արևային պանելով եւ GPS արդեն արբանյակների միջոցով թռչնի աշխարհագրական տեղադիրքի մասին օրը մինչեւ 30 անգամ կարող է տվյալ տալ, ու դրա միջոցով մենք կարող ենք արդեն տեսնել այն կետերը, որտեղ որ թռչունը գնացել է, ու եթե հանկարծ հուսով ենք, որ այդպիսի բան տեղի չունենա, անկում ապրի թռչունը, այդ պարագայում եւս տվիչի միջոցով կկարողանանք հասկանալ, թե որտեղ է այդ վայրը, կկարողանանք գնալ, գտնել թռչնին եւ հասկանալ միգուցե հավանական պատճառները անկման, բայց ելի եմ ասում, հուսով եմ, որ նման բան տեղի չունենա, ու բացի այդ հնարավորություն ունենք ուսումնասիրելու իր լոկալ տեղաշարժերը, իր լոկալ տեղաշարժերի միջոցով արդեն կարող ենք հասկանալ այն վտանգները, որոնք իրան պոտենցիալ կարող են սպառնալ, բացահայտել այդ վտանգավոր թռչունների համար վտանգավոր էլեկտրալարերը եւ էլեկտրասյուները եւ այլ նման բաներ, նաեւ վարքագծային ուսումնասիրություններ կարող ենք անել, այսինքն մեծ ուսումնասիրությունների ցանկ կա, որ արբանյակային տվիչի միջոցով հնարավոր է անել։
տվիչի ժամկետը ինչքան է։ Ինքը ամբողջ կյանքի ընթացքում է թռչնի վրա լինում, այսինքն ինչքան թռչունը որ ապրում է, այդքան է տվիչը իր վրա աշխատում է։ Կարկնա այն բարձրությունից։ Շատ լավտի առաջարկ։ Մացից ենկում։ Մի քանի վարկյանով հա, էլի ոչինչ։ Փակում եմ թե բաց եմ թողում, ասենք ֆոտո ուղարկելու եք թե չէ։ Եկեք հետ երեխեք։ Կարա թռնի ձեր վրա։ Եկեք հետ։ Հիմա Խոսրովի հարակից տարածներում ենք, Կառնիի հատվածում։ Մեր քարտեզը բաց թողեցինք Խոսրովին հարող տարածքներում, որտեղ որ ինքը ավելի ապահով կլինի ու համապատասխան կերպ կգտնի, հուսանք։ Դեռ անհայտ է թռչնի ապրել չապրելը, ես այն ժամանակ էլ իմ խոսքում ասացի, որ 20% է նման թռչունների ապրելու հավանականությունը, բայց հուսանք որ կապրի, բայց կարևոր ինքը նորմալ թռավ։ Ինքը, այսինքն դուք հետևեցիք, նորմալ թռիչքուն էր, սավառնում էր։ Այո, նորմալ էր, կարելի ասել նորմալ էր համեմատաբար, երբ որ հյուսված էր եղու չէր կարողացե թռնել, հիմա կարգավորի վրա թռնում է։ Հուսանք մնացածը հետագա ընթացքը ցույց կտա։ Ձեր հիմնադրամը ինչքան թռչունների օրինակ ունի, ինչ թռչուններ եք փրկել։ Վերջին մի քանի տարվա ընթացքում կարող եմ ասել, հա, 3-4-5 տարվա ընթացքում մոտավոր էլ են եղել նմանատիպ թռչունները, որոնք որ գրանցված են միջազգային կարմիր գրքում, մորուքավոր անգղը, կանգրափետուր հավալուսնը, վեճը, նաև ունեցանք մեկ ուրիշ այլ քարարտի, որը որ ունի Խոսրովի տարածքից էին գտել, բերել մեզ մոտ, երբ որ վերականգնվեց, նորից մեն հատվածում բաց թողեցինք։ Չհաշված դե արագիները, որը որ գիտեք շատ են եղել, մոտ 300-ից ավել են եղել։ Հիմնադրամին ով է օգնում։ Արինե Կիրակոսյանը։ Դե եթե Մանուկն իմ անունը տվեց, ուրեմն ես էլ անհամեստ լինեմ եւ ասեմ, որ նա ոչ թե 3-4 տարի է փրկում թռչուններին, այլ իր ամբողջ կյանքի ընթացքում։ Իսկ ես ընդամենը լուսաբանում եւ լուսաբանել եմ այն գործը, որի շնորհիվ կենթանիների վերացող տեսակները բուժվել են եւ հետո վերադարձվել բնություն։ Իսկ եթե չլինեին Մանուկի նման նվիրյալներ եւ կենթանաբանների բնասերների թիմային աշխատանքը, ապա հազվադեպ թռչունները նման փրկության շանս չէին ստանա։ Սա ինքնուրույն կանգնել է արդեն։ Թռչնաբանները բնական են համարում մի քիչ շոկային վիճակը։ Տեսնում եք, ինչ մեծ թռիչք ունի եւ ծառի մոտ կանգնեց։ Վերջ։ Աստված քեզ պահապան։ Շատ լավ է։ Բրավո։ Մենք կարող ենք ասել, որ մեծ աշխատանք են տարել։ Եվ դա եղել է կոլեկտիվ աշխատանք գիտնականների, թռչնաբանների, բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի։ Շատ լավ կանգնեց։ Կփորձեմ մոտեցնել կամերան եւ կտեսնեք հոյակապ կանգնելը։ Մեզ մնաց միայն հավալուսնին բաց թողնել, որին ըստ կենթանաբանության եւ հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի պետք է բաց թողնել երամակ լինելու վարդագույն հավալուսնի երամակներ գտնելու դեպքում։ Տեղը չեն կարելի։ Մենք գտնվում էինք Խոսրովին հարակից տարածքում։
Քարարծիվը թռավ, գնաց բնություն վերադարձավ իր տուն, հուսանք նաև իր այր ընտանիքը կունենա, կզուգավորվի, ինձ սիրով ձերն Արն է, ով որ չի բաժանորդագրվել, բաժանորդագրվում է կամ կիսվում է այս տեսանյութով. Ցտեսություն.